Unboxing time։ Քանի որ շատ եք հարցնում, Լինա, ինչ ես այդքան գնում Tommy Hilfiger-ից, այնպես որ եկեք երկար-բարակ չխոսեմ և ձեզ միանգամից ցույց տամ։ Սկսեք։ Եկեք առաջինը սկսենք այս նվերից։ Այն գնել է մայրիկս ինձ համար, որպես ծննդյան նվեր, գիշերազգեստ է, տղամարդկանց բաժնից, եթե անկեղծ, քանի որ կանանց բաժինը այս տարվա հավաքածուն ինձ այդքան էլ դուր չեկավ, տղամարդկանցը շատ է դուրս եկել, մանավանդ այս փոքրիկ Թոմի գերբերով տարբերակը։ Սա վերևն է, ինչպես տեսնում եք, շատ հանգիստ, թեթև, տեղ ունենք նաև տաբատը։ Տեսեք, թե որքան գեղեցիկ է, մանավանդ սենց գերբերով, սա վերևը, սա էլ ներքևը։ Մի խոսքով շատ լավն է, 10-ից 10։ Հաջորդը իմ շատ սիրելի հողաթափերն են։ Սրա նման տարբերակ ես անցած տարի էի գնել, բայց եթե անկեղծ, դրանք այդքան էլ էսթետիկ տեսք չունեն հիմա, քանի որ սպիտակ են, սենց մի հատ արագ ցույց տամ։ Մի խոսքով դրա համար վերցրեցինք նորը։ Ինձ միշտ հարցնում են, որ Թոմի չլինի, չես հագնի, չէ՞։ Կլինի։ Ուղղակի տվյալ տարբերակները իսկապես շատ-շատ եմ սիրում։ Այնպես որ մենք սա կհագնենք։ Հաջորդը իմ շատ սիրելի սնիկաներն են։ Տադամ։ Նշեմ, որ նրանք խանութ սրահում զեղչվել են և 130 եվրոյի փոխարեն արժեցել են ընդամենը 65 եվրո։ Նմանատիպ տարբերակները կարող եք համադրել ինչպես ջինսերի, այնպես էլ դասական տաբատների հետ։ Ինքս կրում եմ, համադրում եմ ու պետք է ասեմ, որ շատ գեղեցիկ է ստացվում։ Մի խոսքով 10-ից 10։ Իսկ այս պայուսակը փոքրինչ շուտ եմ գնել, բայց ցանկացա ձեզ ցույց տալ, քանի որ նոր հավաքածուում սրա փոքրիկ տարբերակն է եկել, հա, այսպես ասած, ցուցադրվել։ Դի պայուսակը բնական կաշվից է, ինձ շատ է դուր գալիս այս փոքրիկ դետալը, աքսեսուարը, քանի որ այստեղ նաև թաքնված է իր բանալին։ Կարող ենք այն բացել, կողպեկը բացել և հետագայում այն որպես աքսեսուար օգտագործել։ Ինչպես տեսնում եք, ես ինքը շատ եմ սիրում մեծ դետալներ, հա, զարդեր։ Ու սա այսպես թաքնված է այստեղ։ Չափսն էլ բավականին հարմար է առօրյայի համար, հա, առօրյայում կրելու համար։ Հաջորդը իմ շատ սիրելի թի-շերտն է, որը նույնպես գնել եմ տղամարդկանց բաժնից։ Եթե անկեղծ, նման սենց մեծ պրինտով հագուստ առաջին անգամ եմ գնում, բայց ինձ այն շատ դուր եկավ, արդեն հետաքրքիր լուքեր եմ պատկերացնում ու ընդհանուր հագուստը տղամարդկանց բաժնի շատ եմ հավանում, քանի որ ձևվածքը ավելի լավն է, այսօր ինձ համար, քան կանացի, սա նույնպես տղամարդկանց բաժնից եմ ձեռք բերել։ Որակը նույնպես շատ լավն է, բավականին կայուն է, հաստ է, չի թափանցում ու կարծում եմ, որ օգտագործվել է բամբակի երկար մանրաթելերը, որոնք որ ավելի լավն են և չեն քորքոտում, հա, կամ շուտ փչանում, կամ անցքեր առաջացնում, քան օրինակ բամբակի բարակ թելիկներով տարբերակները։ Իսկ ես Միլենան եմ, այն աղջիկը, ով ձեզ համար բացահայտում է տեքստիլի լեզուն, այնպես որ հետևիր ինձ, որպեսզի բաց չթողնես նմանատիպ այլ հետաքրքիր կոնտենտները։ Կոնտենտները, թե կոնտենտը։ Ահ, keine Ahnung, weiß ich nicht. Tschüss.